Պաշտպանության գործով առաջին ձերբակալությունն է տեղի ունեցել։ 11 տարի անց առաջին բարձրաստիճան նախին Պաշտոնյանը ձերբակալվել, ով մեղադրվում է հենց կոնկրետ սպանությունների մեջ։ Սա ինչպես է դինամատում եւ սա իր վերջը կարող է վերել այսպես շղթայաձև նաեւ մյուս սպանությունների բացահայտմանը։ Ну, ես կարծում եմ, սա նախ ցույց է տալիս հատուկ քնչական ծառայության հետևական աշխատանքը եւ բոլորս ենք չէ հասկանում, որ թե վերջին ձեր ասած 10 տարիների ընթացքում ոչ թե քննություն է տեղ ունեցել, այլ ամեն ինչ արվել է, որպեսզի բոլոր հնարավոր փաստերը կոչվեն։ Եվ այն փաստը, որ պարկուճները փոխված են, շանկում ամեն ինչ է փոխված։ Մարդիկ, դեպքերը, դեմքերը, ամեն ինչ փոխված է։ Այս պայմաններում, եթե հատուկ քնչական ծառայությունը կարողացել է հասնել նրան, որ կոնկրետ մարդ ձերբակալի, ես ուղակի այդ լուրը իմանալուց հետո բնականաբար շատ նաև էմոցիոնալ պահեր եմ ապրել, բայց ես հիմա չեմ ուզում, քանի որ խոսքը դեռ ձերբակալության մասին է, դեռ չգիտենք մեղադրանք կառաջադրվի, չի առաջադրվի, ոնց կընթանա, բայց որ մարտի 1-ի բոլոր սպանությունները պետք է բացահայտվեն, եւ այն որ ակնհայտ է, որ քննությունը հենց 2008 թվականի մարտի 1-ից 2-ից սկսած տարվել է կոչկելու ուղությամբ, կարծում եմ դա ակնհայտ է։ Մտածում եմ, որ ինչ որ խմբեր են, ինչ որ զինված խմբեր են անհայտ, եւ հիմա հանկարծ բացվում է նախաձեռնությամբ, որ հենց անգամ ոստիկանության շտաբի ղեկավարն է այդ ըստ հաղորդագրության այդ կրակոցն արձակել հրազենային։ Եկեք դուք երևի հիշում եք փաստահավաք խմբի աշխատանքի հրապարակված մասերը, որտեղ ակնհայտ էր նաև այդ հարցակնությունից, որը Անդրանիկ Քոչարյանն էր վարում, ակնհայտ էր, որ ոստիկանության զորքերի ներկայացուցիչները ոչ թե պատմում են ճշմարտություն, այլ փորձում են հնարավոր եղանակներով կոչկել այդ ճշմարտությունը։ Որտեղ հիշում եք, այնտեղ տեսարան կար, երբ որ մի պաշտոնյա ասում էր, որ ավտոմատները լցրել է մեքենայի բեռնախցիկը եւ վերելա բաժանել այնտեղ ինչ որ մարդկանց, հա։ Պարոն վարչապետ, շարունակելով թեման, մարտի 1-ի գործի այ անջատված մասով Քոչարյանի եւ մյուսների գործը հիմա սահմանադրական դատարանում է եւ ըստ էության, եթե վարույթում ունի, պետք է քննվի, որքանով է սահմանադրությանը համապատասխանում այդ կարգը տապալելը հոդվածների նախորդ եւ ներկայի սահմանադրության եւ նաեւ Քոչարյանի անձեռմեխելիության խնդիրը։ Այս մասով արդեն կտրուկ շրջադարձ ստացավ գործը, սրա մասով ինչ կարող եք ասել, ինչպես է ձեր ինձ թվում է, որ ինքներդ էլ հասկանում եք, որ ես չեմ կարող իրավական գնահատականներ տալ որևէ իրավիճակի, բայց ես ընդհանուր առմամբ կարող ենք արձանագրել, որ ամեն ինչ ընթանում է բնականոն ընթացքով, այսինքն բոլոր իրավունքները, բոլորի իրավունքները պաշտպանված են, մնացած իրավական հարցերի լուծումը պետք է տա տրվի համապատասխան ընթացակարգերով, եւ վարչապետի
լիազորությունների մեջ բարեբախտաբար թե դժբախտաբար չի մտնում այդպիսի հարցեր լուծել։ Քանի որ ուժող կողմը, ներեգություն եմ խնդրում, քանի որ ուժող կողմը չի վստահում սամադրական դատարանին, նշում են, որ Հրայր Թովմասյանը նախկին իշխանության ներկայացուցիչ է, նրանց օրոք նշանակված եւ Հրայր հանրապետական մտավախություն ունեն, որ որոշումը կլինի հոգուտ երկրորդ նախագահի։ Գիտեք, որոշման մասին չի խոսքը։ Գիտեք, ես դատական համակարգի վերաբերյալ իմ գնահատականը տվել եմ եւ այդ գնահատականի մեջ ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել ձեր հարցի համատեքստում հետեւյալի վրա։ Ես ասել եմ, որ չեմ կարող գնահատել որևէ դատական ատյանի որևէ որոշման օրինականությունը կամ ապօրինությունը, ոչ թե որ կարծիք չունեմ, դա իմ իրավասության մեջ չի մտնում եւ զերծ եմ մնում, բայց փաստը այն է, որ այսօր Հայաստանի դատական համակարգը չունի Հայաստանի ժողովրդի վստահությունը։ Ես խոսում եմ ընդհանուր դատական համակարգի մասին։ Հայաստանի սամադրությունը ասում է, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին եւ ժողովրդը իր իշխանությունը իրացնում է հարակվեների, ընտրությունների, սամադրությամբ նախատեսված պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների միջոցով։ Եվ հետեւաբար տրամաբանությունն այն է, որ Հայաստան չի կարող գոյություն ունենալ իշխանություն, որը չի բխում ժողովրդից։ Սուր փաստ է, որ Հայաստանում դատական համակարգը, համակարգի իշխանությունը չի բխում ժողովրդից եւ լեգիտիմության պրոբլեմ ունի։ Հիմա այսօր դատական համակարգը ո՞ւմ է ներկայացնում Հայաստանի Հանրապետությունը։ Սա ամենակարևոր հարցն է։ Չի ներկայացնում ժողովրդին։ Եվ հետեւաբար մենք պետք է դատավիրավական բարեփոխումների ամբողջ process-ի տրամաբանությունը պետք է լինի, որ դատական համակարգը պետք է ներկայացնի ժողովրդին։ Մենք պետք է այնպիսի դատական համակարգ, որի կայացված որոշումները ոչ վարչապետը, ոչ ընդդիմությունը, ոչ իշխանությունը, ոչ քաղաքացիները չքննարկեն, ասեն դատանը որոշել է։ Դատանը որոշել է։ Իհարկե, այդ որոշումը կարող է սահմանված կարգով բողոքարկվել, բայց մենք պետք է այնպեսի դատական համակարգ, որ դատական համակարգի որևէ որոշում հանրության մեջ ցնցումներ չառաջացնի, որովհետև համարենք, որ դատանը եթե որոշել է, դատան ուրեմն որոշել է, փակված է թեմա։ Եվ մեր խնդիրը հենց դա լուծելն է։ Ինչ վերաբերվում է մնացածին, դուք գիտեք, որ նաև ձեր նշած որոշումների շրջանակներում էլի օրենքով սահմանված կարգով բողոքարկումներ են տեղի ունեցել, կքննարկվեն այդ բողոքարկումները, կտեսնենք։ Գրայ Թոմասյանի հարցը հնարավոր է դրվի։ Դուք տարիներակ միゃ պատգամավորն էիք, ոչ շնորհավոր է Գրայ Թոմասյանին արդարադատության նախարարը ներվելու կապակցությամբ։ Նա ձեզ անիկ նախարար այն ժամանակ, մի 5 տարի առաջ։ Ինքը երբ որ առաջին անգամ Գրայ Թոմասյանին նախարար նշանակվեց, բանտում եմ եղել այդ ժամանակ։ Հաճույք է դրանից հետո։ Դեռ չեմ կարծում, թե ինքը իմ շնորհավորանքին սպասում է։ Չէ, Գրայ կապացիկ մի անիկոտ այդ պատմել, որ ասել եք չեմ շնորհավորելու ձեզ, ինքն էլ ասել էր, որ գերեզմանատանը մի հուշակար են դնում, վրան գրում են ինքը շատ բոլորի բացի Վալոդից։ Դուք էլի պատասխան խոստացել եք, որ նրա փոխարեն պիտի նշանակվի Վալոդը։ Հիմա հարց, հիմա գիտեք, հիմա դուք պատմեցիք մի բան, որը ցանկացած մարդ երկու վարկանում կարող է YouTube-ում գտնել, եւ այնտեղ ասվածի իմաստի կոնտեքստի եւ ձեր հարցի մեջ այնքան մեջ շեղում կա։ Ես հասկանում եմ, այդ պատճառով թույլ տվեք այդ հարցին չպատասխանեմ։ Վարչապետ, դուք բռնությունից խոսեք։ Կարքի վեթինգը երբ մեկնարկելու ժամկետների մասին ինչ կասեք։ Օրենքի նախ օրենքի ես գործնականում այդ սկսված է։ Իմիջայլոց ես ուզում եմ շատ կարևոր մի բան արձանագրել, որ այս ամեն ինչի արդյունքում արձանագրվեց, որ Հայաստանի Հանրապետության դատական համակարգում կա ճգնաժամ, որովհետև տեսեք ինչ։ Վճռաբեկ դատանը հայտարարություն է անում սահմանադրական դատարանի դեմ։ Դատարանների խորհուրդը հայտարարություն է անում բարձրագույն դատական խորհրդի դեմ։ Ինձ ասեցին, որ բարձրագույն ես չեմ ստուգել, բարձրագույն դատական խորհուրդը նույնպես հայտարարություններով է հանդես գալիս։ Այսինքն հենց ինքը դատական համակարգը ընդունում է, որ ճգնաժամ կա։ Սա էս փուլի, էս տեղի ունեցած ոմանց կարծիքով վիճահարույց գործողությունների ամենակարևոր արդյունքն է։ Ինքը դատական համակարգը արձանագրեց, որ ինքը ճգնաժամի մեջ է, որովհետև երբ որ դատական համակարգ դատարանները իրար չեն վստահում, եթե վճռաբեկ դատան ասում է սահմանադրական դատանը սխալ որոշում է կայացրել, եթե դատարանների խորհուրդը ասում է բարձրագույն դատական խորհուրդը չի ապահովում դատական իշխանության բնականոն գործունեությունը, սա արձանագրում է ճգնա։ Ինչպես է
պատկերացնում։ Ամբողջը, գիտեք, ինչ պետք է տեղի ունենալ։ Ես իմ ելույթում եմ ասացի, չէ, ես ինչքան էլ շատերը ինձ դժգոհ են շատ ինձնից դրա համար եւ մեր կառավարությունից եւ մեր քաղաքական թիմից, բայց ես ասենեմ, որ մենք մեր խնդիրը չի գերանդին առնել եւ հնձել բոլորին եւ ամեն ինչ ամենտեղ եւ ընդհանրապես որևէ մեկին հնձելը մեր խնդրի մեջ չի մտնում։ Մեր խնդիրն է ունենալ ժողովրդի վստահությունը վայելող անկախ դատական համակարգ։ Որտեղ հասկանում եք, ամենամեծ խնդիրը ինձ համար որպես վարչապետ, հենց առաջին օրից գիտեք որն է։ Ես ասել եմ, որ դատական իշխանության գործերին չեմ միջամտում, ճիշտ է։ Եվ չեմ միջամտել։ Բայց ամբողջ խնդիրն այն է, մեկին բռնում են, ամբողջ մամուլը եւ սոցիալական ցանցերը գրում են, որ վարչապետը այս ինչի որոշեց, այս ինչին բռնի։ Ինչ որ մեկին բաց են թողում ամբողջ քննարկումներնա, թե վարչապետը այս ինչի որոշեց, այս ինչին բաց թողեր, այս ինչ խաղեր են տալի։ Հասկանում եք, խնդրեմն էնա, որ ինչ կատարվում է այդ թվում դատական համակարգում։ Ես տեսնում եմ, որ վերջում պատասխանատվության սլակներ էլի ուղվում այնձ վրա։ Այո, որովհետև ինձ չնայած ես ասել եմ, ոչ միայն ասել եմ, օրինակ եմ ծառայել եւ այլ, բայց դա չի օգնում։ Դուք հասկանում եք, սա ինչ անհեթեթ իրավիճակ է, երբ որ դու ոչ մի առնչություն չունես որոշումների հետ եւ այդպես դե յուրը ճիշտ է, այդպես պետք է լինի եւ ընդ ըստ էության դու մնում ես քո համադրական լիազորությունների շրջանակում, բայց կապ չունի եւ համակիրներն են ասում քեզ, հա, այս ինչ խաղեր եք տալի, հա, բաց թողեցիք, հա, եւ բանը եւ ընդդիմությունն է ասում, հա, հրահանգեց ես, սա հնարավոր չէ սպասել։ Դուք մտածում եք դատարանները այդ արքելափակելու դատարանները արքելափակելու որոշումը կապված էր, դա ի ցույց դնելն էր, որ ի ցույց դնելն էր, որ այս դատական համակարգի որոշումների հետ ես ոչ մի կապ չունեմ, ժողովուրդ ջան։ Մի դրեք պատասխանատվությունը մի բանի վրա, համար որը ինձ հետ կապ չունի, բայց եթե հանրությունը այդ պատասխանատվությունը դնում է իր վրա եւ մենք այս մի տարին սպառված ենք համարում, որ դատական համակարգը ինքը ինքնամաքրման process սկսի, այստեղ ուրեմն գալիս է արդեն քաղաքական որոշումների ժամանակը։ Մյուս կողմից ես չեմ կարող հանրության այդ ուղերձը անընդհատ ասել, լավ, չեմ կարող անտեսել այդ ուղերձը եւ նշանակում է, որ մենք մեր քաղաքական թիմը եւ ընդհանրապես խորհրդարանը պետքա որոշակի պատասխանատվություններ սկսի վերցնել իր վրա։ Խոսքը բեթինգի մասին է, բանվարը։ Չէ, խոսքը դատական համակարգը բարեփոխելու մասին է։ Մեզ պետքա դա ինձ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ պետքա այնպիսի դատական համակարգ, որ կապ չունի ում որոշի դատա պարտի, ում որոշի արդարացնի, վերջում չասեն, որ ահա, ուրեմն այս ինչի տեղի ունեցավ, որովհետեւ այ ես մի հասկանում եք, հիմա հանրային գիտակցության մեջ բոլոր որոշումների տակ իմ ստորագրում։ Դուք ինչպես եք պատկերացնում այն քայլերով, որ հայտարարել եք։ Այստեղ ամենակարևոր հարցն է, մենք պետք է առաջիկայում մենք կստեղծենք հակակոռուպցիոն դատարան, նոր դատարան, եւ ամենակարևոր հարցը, օրինակ շատ են ասում, չէ, ինչի մի տարի ինչի է կանգործության, ինչի դատական համակարգում անհրաժեշտ բարեփոխումները չեն արվել։ Ասեմ ինչի չեն արվել։ Որովհետև դուք գիտեք, որ վերջին 1 տարվա ընթացքում մենք ունեցել ենք այսպիսի երևույթ։ Երբ որ դատավորի թափուր տեղի համար հայտարարված մրցույթներում եղել են այսպես կոչված նեդաբոր, այսինքն դատավոր լինելու հավակնորդների թիվը ավելի քիչ է եղել, քան դատավոր դառնալու ցանկություն ունեցողների թիվը։ Ինչու՞։ Որովհետև մարդը ասում է, լսեք, ասում է, ես գնամ 400 000 դրամ աշխատավարձ ստանամ, մեկին ցմա ազատազրկման դատապարտեմ, մեկին 15 տարվա, մեկի գույքային հարցը լուծեմ, ու ինչի՞ համար։ Հիմա ինչի՞ համար եմ հերրից գալիս։ Առանց դատավորների աշխատավարձի լրջորեն բարձացման չենք կարող մենք ունենանք դատական անկախ համակարգ։ Ես ուզում եմ շատ անկեղծ ասեմ, մեզ պետք չի, ինձ պետք չի մարիոնետային դատարան, ժողովուրդ ջան, որովհետև ինչու պետք չի, որովհետև ես հավատում եմ այն իդեալներին, որոնց հիման վրա մենք Հայաստանում արել ենք փոփոխություններ։ Եթե ինձ պետք լիներ մարիոնետային դատական համակարգ, այդ դատական համակարգը պատրաստի դրած էր։ Ես ինչ եմ դատարանների դռները արգելապակել, ցույց տալու համար դա
որ ինձ պետք չի մարիոնետային դատական համակարգ։ Չէ՞ որ Հայաստանում դատավոր կա, որ վարչապետի ասածը կարող է չանի։ Հիմա, բայց հաջորդ հարցը։ Մենք այսօր ունենք հնարավորություն բյուջետային առումով բարձրացնել դատավորների աշխատավարձը։ Բայց եթե մենք այսօր որոշենք դատավորների աշխատավարձը բարձրացնել, հանրությունը մեզ չի հասկանա։ Բարեփոխումներից հետո պետք է բարձրանա։ Բարեփոխումների ընթացը։ Հանրությունը մեզ չի հասկանա, որովհետև կասես սոցիալական իրավիճակում փոխանակես խնդիրը լուծեքես խնդիրը, այն բռնում եք այդ դատավորների աշխատավարձն եք բարձրացնում, թեկուզ նոր դատավորների, որոնք, բայց եթե դատավորի աշխատավարձը բարձր չլինի, այն լուրջ մասնագետը չի ուզի գա 400 000 դրամով գա դատավոր աշխատի, պատկերացնում եք, ու ինքը իմանալու, որ կաշարկ չի վերցնելու, ոչ մի եկամուտ չի։ 800 000-ի դեպքում էլ հարցը։ Հիմա դրա համար նաև ի՞նչն էր պատճառ, որ մենք այս ընթացքում նաև մեր միջազգային գործընկերների հետ շփումների մեջ ենք եւ մենք ինքնաց ի՞նչ ենք ասում։ Ասում ենք, ժողովուրդ, մենք հիմա չենք կարող դատավորների աշխատավարձերը էականորեն բարձրացնել։ Հիմա եթե միջազգային հանրությունը, մեր գործընկերները մեզ աջակցեն, որպեսզի 3 տարվա կտրվածքով մենք նոր դատական, օրինակ հակակոռուպցիոն դատարանը ստեղծենք, հակակոռուպցիոն դատարանում ինչ որ ձև գտնենք բարձր աշխատավարձերով, նոր լուրջ մասնագետներ ներգրավենք, որոնց վստահելիությունը վետինգով, ունեցվածքով կլինի բարձր, եւ 3 տարի հանրությունն էլ տեսնի, ընդդիմությունն էլ, իշխանությունը, որ իրոք անկախ դատական համակարգ ունենալ լավ է, օգտակար է պետությանը, բոլորին, տնտեսությանը, 3 տարի հետո մենք կարող ենք մեր ժողովրդին համոզել, որ մենք բյուջեից պետք է ստանանք ձեր որևէսի մյուս դատարանների համար։ Չէ, մոտ հետո այդ ոչ թե մոդել կդառնա, այդ վեթինգով բանով մենք այսօրա դատական համակարգում ասել, որ ընդհանրապես չկա դատավոր, որ պատրաստ է այսօր էլ գնանք ուսումնասիրենք ոտից գլուխ, ոչ մի պրոբլեմատիկ հարց չեն գտնի։ Դեպիսի դատավորներ կան, եւ բայց կան նաեւ դատավորներ, որոնք ընդհանրապես բան չունեն անելու։ Հիմա մոդելը հետեւյալն է։ Այդ հակակոռուպցիոն դատարանը ստեղծում ենք, միջազգային դոնորներին փորձում ենք համոզել, որ նենք ամբողջ ֆինանսական բեռը աշխատավարձի մասով վերցնեն իրանց վրա։ Հարությունը տեսնի, որ անկախ դատական համակարգը օգուտ է պետությանը, յուրաքանչյուր քաղաքացու, 3 տարի հետո մենք արդեն մարդկանց կարող ենք բացատրել, այդ 3 տարվա ընթացքում թոշակել կբարձրացնենք, ամեն ինչ էլ կանենք, կասենք, ժողովուրդ, հիմա դատավորները պետք է ստանան ամսական օրինակ 2.5-3 միլիոն դրամ աշխատավարձ, որովհետև դա մեզ է պետք, ձեզ է պետք, բոլորին, ոչ թե իշխանությանը կամ ընդդիմությանը, որովհետև այն դատական համակարգը, որ իշխանությանն է պետք, այսօր արդեն կա իշխանության։ Արդեն ովքեր են պատրաստականությունը հայտնել։ Մենք այս խնդիրը քննարկել ենք մեր միջազգային գործընկերների հետ։ Նրանք իգիտություն են ընդունել սա, բայց հիմա այդ աշխատանքը պետք է շարունակվի, որպեսզի նրանք այդ աջակցությունը Հայաստանին ցուցաբերեն։ Եվ երբ որ ես իմ ելույթում կառավարությունում այդ հայտնի օր ասում եմ, որ հույս ունեմ, որ Եվրոպայի խորհուրդը, Եվրամիությունը, մյուս գործընկերները կկանգնեն Հայաստանի կողքին, նկատի ունեի նաև բովանդակությունը, եւ մեզ պետք է միջազգային ամենաբարձր ստանդարտներին համապատասխանող դատարան, ամենաբարձր ստանդարտներն, որի վճիռը ոչ մեկի մտքով չանցնի, որ ես վարչապետը սենց ուզեց, ես մեկին բռնեց, եմ մեկին բաց թողեց։ Վարչապետը սահմանի հետ կապացնում է վերջի 2 հարց։ Դրսից չի ֆինանսավորվում։ Ֆինանսավորումը Հայաստանի կառավարության կողմից, ուղղակի այդ գումարը ինչ որ մեկը գրանտի տեսքով տալիս է Հայաստանի կառավարությանը։ Սահմանի հետ կապված զոհ ունենք անցած շաբաթ, ու դա դարձավ մտահոգիչ թեմա, դարձավ նաև հանրության շրջանում։ Դուք փորձել եք նաև ուղիղ կապի միջոցով կապ հաստատել Ադրբեջանի նախագահի հետ ու հասկանալ, թե ինչի հետևանքներ է սա ունենում, որտեղ տևական ժամանակ ստեղծան կարելի է։ Գիտեք, դա իհարկե դա դատապարտելի ակցիա է, այն ինչ որ իրականացրել են Ադրբեջանի զինված ուժերը, եւ Հայաստանի կառավարությունը դրա հետ կապված ձեռնարկել է եւ ձեռնարկում է բոլոր անհրաժեշտ միջոցները։ Պարոն Պաշինյան, դուք բռնությունների մասին խոսեցիք, դուք այդպեսի անհանգստություն տեսնում եք, որ հանրության մեջ կարող է նման զարգացում ունենալ, երբ որ
ազանգից է պետք է լրացնից դուրս եւ նաեւ երեք վստահաբար հետեւել եք, երբ որ նշանակականները դնում էին եւ այդ միջադեպի հետ կապված նշում էին, որ իրենք են բռնության ենթարկել, ծեծի ենթարկել հակ ակտիվիստին։ Ընդհանրապես նման մտահոգություններ կան։ Գիտեք, ես ձեզ ասեմ, հիմա օրինակ բանաձև կա, չէ՞, ազգային արժեքների համար մարդ ծեծել։ Սա ասում են այն ուժերը, ովքեր ազգային արժեքների համար 25-30 տարի երկիրը թալանել են։ Թալանելիս ազգային արժեքների մասին ոչ մի խոսք։ Այդ որ ասում էին աչքով էին տալիս բազինված ուժերը, բանակը, բայց իրանք թալանել են քաղաքացուն, իրանք թալանել են բանակը, իրանք թալանել են իրավապահ համակարգը, իրանք թալանել են պետական բյուջեն, իրանք թալանել են ամեն ինչ։ Խոսքում ասում եմ վարչապետաշնակցության։ Խոսքը իշխանության մեջ եղած այն ուժի մասին է, ով ասում է, որ հանուն ազգային արժեքների ես բռնություն եմ ենթարկել։ Հիմա ուրիշ հարց, եթե այդպես է, երեք ակցիայից հետո պետք է իրավապահ մարմինները պարզեն այդ ակցիան, ինչ որ երկու հոգի որոշել են մարդ ծեծել են, թե եղել է հանձնարարական եւ դա կազմակերպված ակցիա։ Եթե կազմակերպված ակցիա է, դրա իրավական գնահատականը պետք է փոխվի։ Պարոն վարչապետ, խոսքը եւ բոլոր այն մարդիկ, ովքեր տեսեք բռնություն են քարոզում, նրանք հատ-հատ բերվելու են պատասխանատվության։ Հիմա ես չեմ ուզում վերադառնամ այն բարապաշարին, ասֆալտներին փռել, պատերով տալ, բայց ասում եմ, որևէ մեկը էլ եմ ասում, մեր բարեկարգությունը թող հանկարծ չշփոթի թուլության հետ։ Պարոն վարչապետ, վերջին շրջանում Հանրապետության նախագահի որոշմամբ դեռևս 2018 թվականի աշնանը, երբ խորհրդարանում գործում էր բոլորովին այլ մեծամասնություն։ Եվ խորհրդարանի այդ մեծամասնությունը ուղղակի քաղաքական քմահաճույքով մերժել է հանրապետության նախագահի կողմից առաջադրված թեկնածուին։ Այսինքն, մինչև իմ քայլը դաշինքի համար ընդունելի թեկնածու լինելը, Վահե Գրիգորյանը նախորդ գումարման ազգային ժողովին ներկայացվել է հանրապետության նախագահի կողմից, նրա կողմից հայտարարված մրցույթում հաղթելու արդյունքում։ Եվ ըստ էության ստացվել էր մի վիճակ, երբ որ նախորդ խորհրդանական մեծամասնությունը ձեր ասած տրամաբանությամբ մերժել էր թե հանրապետության նախագահի թեկնածուին, և կարծում եմ Հանրապետության նախագահը առաջնորդվել է տրամաբանության, որ պետք է այդ անարդարությունը վերացվի։ Այսինքն երկու այլ թեկնածու առաջադրել։ Այո, երկու այլ թեկնածու առաջադրել, խորհրդանական մեծամասնությունը համարել է, որ այդ թեկնածուները չպետք է առնվազն այս փուլում ներկայացնել։ Այսինքն քաղաքական որոշում, որ Վահե Գրիգորյանը պետք է լինի սահմանադրական դատանի թափուր։ Եթե կա այդպիսի որոշում, այդ որոշումը կայացրել է հանրապետության նախագահ դեռևս 2018 թվականի աշնան։ Եթե նախորդ գումարման ազգային ժողովը մերժել է այդ թեկնածությունը, ես կարծում եմ, որ տրամաբանությունն այն տրամաբանությամբ է առաջնորդվել հանրապետության նախագահը, որ այն անարդարությունը վերացնելու ճանապարհով է առաջնորդվել։ Կարծում եմ, որ նախորդ անգամ Վահե Գրիգորյանի թեկնածությունը չի առաջադրվել նաև այն պատճառով, որ օրենսդրական տարընթերցումներ են եղել։ Ես կարծում եմ, Վահե Գրիգորյանը ինչպես եղել է հանրապետության նախագահի թեկնածուն, այնպես էլ մնացել է հանրապետության նախագահի թեկնածուն։ Վարչապետ, խոսեցիք դատավարությունը, վերջին տեսի պատասխանի չկա։ Ձեզ էլ շեշտում էին, որ կային կարապետյանն ասել է, թե մեկ վարչապետը նախ, ուրեմն, երբ որ որոշվել էր, որ ամսի 29-ին Նուր Սուլթանում պետք է լինի, մայիսի 29-ին, դա որոշվել էր անցյալ տարվա դեկտեմբերին, եւ մենք նախագահող երկիր ենք, այդ ժամանակ չենք կարող կանխատեսել, որ մայիսին այդ օրը 29-ին լինելու է ազգային ժողովի հարցուպատասխան, որովհետև ազգային ժողովը դեռ ձևավորված էլ չէր։ Սա առաջինը։ Երկրորդը, նոր խմբագրման սահմանադրության մեջ ձևակերպումը փոխված է։ Երրորդը, այն հիշում եք, որ ասում էին, որ վայ Նուր Սուլթանում արակ եւ այլն։ Ես այնտեղից մի քիչ շուտ դուրս եմ եկել,
որ գամ ազգային ժողովի հարցպատասխանին հասնեմ։ Եվ ես ասել եմ, որ սովորաբար շարժում եմ լուսացույցների տակ կանգնելով, օդանավակայանից հրահանգել եմ, որ բոլոր ճանապարհները բաց են, որ ես հասնեմ ազգային ժողովի հարցուպատասխանին։ Ես հասել էի արդեն Ամերիկայի դեսպանատամոջ, ինձ զանգեցին, ասին պատգամավորները, ինչ իրանց հարցերը հանեցին, մնացել է մի պատգամավոր, որը հարց պիտի տա, ձեր գալը անիմաստ է, այնպես որ ես չհասցրի։